Ողջույն սիրելիներս, ես Էլենն եմ եւ դուք գտնվում եք Ellen's Kitchen իմ YouTube-յան հարթակում։ Այսօր թվով 4-րդ հաղորդումն է, իսկ հաղորդումը իր ֆորմատով ներկայացնում է ինչ պատրաստել 4000 դրամի սահմաններում։ Հիմա գնում եմ խանութ գնումներ կատարելու, որից հետո գնալու եմ բոլորիդ կողմից շատ սիրված դերասանուհու տուն միասին ուտելիք պատրաստելու։ Հոլովակը դիտիր միջև վերջ, բաժանորդագրվիր իմ ալիքին, որպեսզի բաց չթողնես հետագա հետաքրքիր հաղորդումները։ Մենք եկել ենք սուպերմարկետ, գնենք այն ամենը, ինչ հարկավոր է, ընդամենը մի քանի բաղադրիչ, հավկի, թթվասեր, ալյուր, բուսայուղ եւ կանաչիների տեսականի։ Հա, մեկ էլ պանիր։ Հերվից աչքով է տալիս պեչոկը։ Իմ սիրելի մակով տարբերակը այսօր կվերցնեմ։ Եվ ծիրանի միջուկով, հաստատ կհավանի մեր հյուրը։ Չենք մոռանում մեզ հետ վերցնել բնական եւ շատ համեղ բինայի մեղրերը, որոնք ունեն այսպիսի փաթեթավորում։ Մեր հյուրի տրան առջև են գտնվում, նա կտեսնեք ում տուն եմ ես հյուր եկել։ Տոնը չէ։ Տոնն են։ Ողջույն։ Բարև։ Սիրելի Ալինայից տուն եմ հյուր եկել, այսօր համով բաներ ենք պատրաստելու և լիքը հարցեր եմ ձեզ տալ, հա։ Կլի ձեզ չասեմ, քո ասեմ, իմ շատ հարազատ մտերիմ Ալինասա։ Սիրելի հետևորդներ, այժմ գտնվում եմ Ալինայից խոհանոցում։ Ինչպես նշեցի, Ալինա ջան, այսօր պատրաստելու ենք շատ համեղ ու շատ հեշտ պատրաստվող գարնանային ուտեստ, կանաչիներով, թթվասերով, հավկիթով։ Մեզ պետք է գալու նաև հալվող պանիր եւ ալյուր։ Ես խնդրել եմ Ալինային, որպեսզի մաքրի կանաչին։ Ալինա ջան, դու ասեցիր, որ դու լրիվ ուրիշ կերպով ես մաքրում կանաչին, ներկայացրու խնդրում եմ։ Ես հիմա ներկայացնեմ, ասեմ, ես ոնց եմ մաքրում։ Ուրեմն, մի քիչ, մի փոքրիկ գոլ ջրով, շատ տաք չպիտի լինի, որպեսզի չփչանա կանաչեղենը։ Իրան հիմա մի քիչ գոլ ջրով ես կլվանամ, լավ։ Հետո մի 20 րոպե ինքը պիտի մնա անպայման սոդաաջրի մեջ, պարտադիր է դա։ Որովհետև, տեսեք, մենք շատ անգամ չենք նկատում կանաչի այս փոքրիկ արանքները, որոնք կան, նեխուրը ավելի շատ ունի այդպիսի տենց բացվածք, որպեսզի ցույց տամ, հիմա ես ունեմ էլի այնտեղ այս արանքները շատ վտանգավոր մաներներ կան, շատ վտանգավոր, որը չի կարելի ուտել։ Շատ հաճախ ողնել է մնում, այո, ողնել է մնում, մնացածները հիմա մանավանդ գիտենք, որ մաքուր պրոդուկտ շատ դժվար է։ Ես նաև ելակն եմ այսպես անում։ Տեսեք, հիմա ես աչքաչափով լցրեցի, չէ՞, սոդան։ Այո։ 20 րոպե թողնում ենք այսպես։ Հետո 20 րոպե հետո ես սա լվանում եմ, 20 րոպե նույնպես մնում է աղաջրի մեջ։ Հետո նոր այսպես կխնդրեմ ցույց տաք։ Տեսեք, ես այստեղ արդեն այսպես փռում եմ, տեսեք, այս արանքները տեսնում եք, այստեղ ուղղակի բան է, կանաչեղեն է։ Այստեղ է պետք որ մաքուր մնա, մաքուր լինի։ Տեսնում եք։ Հետո այսենց փռում ենք, ինքը չորանում է, նոր օգտագործում ենք, նոր ուտում ենք։ Աղաջրից, սոդայից հետո այսպես պիտի մնա, չորանա, նոր օգտագործենք։
Ալինային խնդրել եմ, որպեսզի կանաչին կտրատի, իսկ այդ ընթացքում ես կպատրաստեմ թույլ խմոր եւ ունեմ Ալինայի համար նախատեսված հարցեր, կարծում եմ մեր դիտողներին շատ կհետաքրքրի այդ հարցերը։ Ալինա ջան, ես ինքս քեզ չեմ տեսնում ինչ-որ նոր պրոյեկտներում, կպատմես, թե ես չեմ տեսնում, դու կաս։ Չէ, դեռ չկան հրավերներ, ճիշտն ասած։ Եթե շատ սիրուն պրոյեկտ լինի, սիրուն ֆիլմ լինի, այ ասեմ, շատ ցանկանում եմ Թագուհու կերպար կերտել պատմական ֆիլմում։ Շատ կսազի։ Հա, որ իմ երազանքն է։ Ես չգիտեմ դա երբևէ կլինի թե չէ, բայց երազում եմ այդ մասին։ Իսկ եթե ընդհանուր առմամբ ասեմ, եթե սիթքոմ լինի, սիրուն նկարված, ոնց որ եղել է տնտեսան, դա ինձ համար կլասիկա է, կլասիկա է ինձ համար։ Այդպիսի սիթքոմ լինի կամ շատ հետաքրքիր գեղարվեստական ֆիլմ, կամ սերիալ հետաքրքիր սյուժեով։ Որովհետև այն սերիալներում, որտեղ որ ես նկարահանվել եմ, իրանք բոլորը հետաքրքիր են եղել, սիրուն սյուժեով, սիրուն դերասաններով, սիրուն դերասանական կազմով եւ պրոֆեսիոնալ դերասանների կազմով, նշեմ, իրանք բոլորը լավն են եղել։ Եթե լինի լավ պրոյեկտ, կարծում եմ, որ մի բան էլ ավելացնեմ, որ պիտի ինձ կերպարը դուր գա։ Եթե ես նախորդ ուսումնասիրում եմ կերպարի գործունեությունը, ասենց ասեմ ֆիլմում, եթե կերպարը ինձ դուր չի գալիս, ես չեմ կերտի։ Գոքնոզները բերել եմ պիտ պահել եմ ժողովուրդ, գնամ բերեմ։ Բեր։ Օծում եմ։ Ellen's Kitchen Yummy։ Շատ լավն է։ Լավ է, բայց ես էլ ունեմ, ես էլ շատ սիրուն գոքնոց ունեմ, չնայած ես աշխատում եմ իրան չփչացնել։ Հիմա ցույց կտամ ձեզ իմ գոքնոցը, այսպեսի գոքնոց կարծում եմ մենակ ես ունեմ։ Տեսնենք։ Ինքը ինձ համար շատ յուրահատուկ մի բան է, սա մեր Արտաշեսյանների դրոշն է, ես իմ գեղեցկուհին է, ուղղակի ես իրան չեմ կարող օգտագործել, այդպես մեկ-մեկ Շատ սիրուն է։ Լցնում ենք մեջ տարայի մեջ կտրասեր։ Տեսեք, մենք հիմա սա լվացինք, ինձ թվում է, որ շատերը կարող է չիմանան, տեղյակ չլինեն, որ ձուն պարտադիր պիտի լվանանք օգտագործելուց առաջ, անպայման, չի կարելի հենց խանութից բերել և օգտագործել։ Լվացած և փորացած ձուն կոտրում ենք մեր թթվասերի վրա։ Հարում ենք միասին։ Այս փուլում մեզ պետք է գալու սոդա, ես պետք է խնդրեմ, որպեսզի Ալինան տրամադրի սոդա։ Լավ է, այսքան թե Լավ է։ լավ է, սա իմ սոդա։ Հիմա կմանրեցնեմ հալվող պանիրը և այդ ընթացքում Ալինային կտամ հարցեր։ Ալին ջան, բացի քո հրաշք դերասանուհի լինելու փաստից, դու նաև վարում ես շատ հետաքրքիր բլոգ, ես հետևում եմ քո բլոգին։ Կուզեմ մի քանի բառով ներկայացնես հիմա քո բլոգը։ Ինչ է մատուցում քո լսարանին։ Այսպես դնեմ։ Առհասարակ խոսում եմ ֆիլմերի մասին, ծանոթացնում եմ շատերին հետաքրքիր ֆիլմերի հետ, քանի որ ես ահա որ սարսափելի կինոման եմ, երևի այդպիսի ֆիլմ չկա, որ ինձ հիմա ասես այս ֆիլմը նայել ես, ասեմ չէ չեմ տեսել։ Նման բան չի կարելի լինի, չգիտեմ, ցանկացած ժանրի, շատ սիրում եմ պատմական ֆիլմեր, այլ մոլորակայինների մասին ֆիլմեր և հանրությանը ներկայացնում եմ նման տիպի ֆիլմեր, հարցնում եմ ով է նայել ես ֆիլմը, ով չի նայել ես ֆիլմը, ու հետաքրքիր կոնտենտ է ինձ թվում է, չգիտեմ, շատերին դուր է գալիս և սկիզբը սկսել եմ 90-ականներից, քանի որ ես 90-ականների երեխա եմ եղել, այն ժամանակ շատ կար սերը միմյանց հանդեպ ժողովուրդը միաբան էր, սերը շատ մեծ էր, շատ հզոր էր, միաբանությունը շատ մեծ էր, հասկանում ես, դու երևի չես հիշի, քանի որ դու փոքր ես։ Ես եմ 90-ականների ծնունդ։ Գիտեմ փոքր ես, դեպս ինձ։ Փոքր ես զբաղվում համար։ Գիտեք ինչն էր զավեշտը, ուրեմն YouTube-ում իմ միկին գրել էր, թե ասա դու ինչ գիտես է 90-ականայի բալա, դու փոջուր երեխա ես դու։ Շատ
Ջալեր, ասում համայրիկ ջան, այս չգիտեմ, չեմ տեսել 90-ականներ։ Այո, դու շատ երիտասարդ, հիմիկվա աղջիկներից շատ երիտասարդ, շատ խնամված, թարմ եւ ինձ համար միշտ գեղեցկուհի Ալինա Մարտիրոսյան։ Խնամված լինելը կարևոր է, գիտես, ես իմիջիալուց ուզում եմ մեր աղջիկներին մի սիրուն դեմքի դիմակ խորհուրդ տալ։ Վաու, գաղտնիքներ։ Դիմակը, որը ես անձամբ ամիսը մեկ պարտադիր օգտագործում եմ։ Սիրով կլսենք։ Ուրեմն թթվասեր եւ սոդա։ Լավ մաքուր դեմքին, լվացած մաքուր դեմքին իմիջիալուց պիտի չչորացնես դեմքը, պիտի տենց թացի։ Որ մեջը հավկիթ էլ կա ոչինչ։ Չէ, դա չի լինի։ Թթվասեր ենք լցնում 2 ճաշի գթալ կամ 1 ճաշի գթալ։ 1 թեյի գթալ սոդա։ Լավ խառնում ենք եւ շատ Ինչ սիրում անում, սպիտակեցնում։ Սպիտակեցնում է ինքը ոնց ասեմ, դեմքը ծարքում է մարմար։ Մարմար, բարիս բուն իմաստը, ուղղակի երբ լվացում ես շատ ուժեղ չի կարելի տրորել, քանի որ ինքը նաև ունի պիլինգի էֆեկտ է տալիս, դրա համար չի կարելի։ Արտակարգ քայլ է, ապահովում դեմքին թարմություն, չգիտեմ, արտակարգ բան է, ինքը ֆանտաստիկ։ Անպայման կփորձեմ, դուք էլ կփորձեք սիրելիներս։ Այո, անպայման փորձեք եւ կտեսնեք ձեր դեմքը ոնց է վերածվում մարմարի։ Իսկ ինչ ֆիլմ խորհուրդ կտաս մեր հետևորդներին, որ դիտեն։ Ոչ ժանրի կոնկրետ։ Օրինակ վերջին 3 ֆիլմը, որ ահավոր տպավորիչ է եղել քեզ համար։ Ոյ Էլեն ջան, ես որ ճիշտն ասեմ, եթե անկեղծ ես օրը 3-4 ֆիլմ եմ նայում, ախր որ մեկը ասեմ։ Ու տարբեր ժանրերի է այն ֆիլմերը։ Օրինակ 3 չարաչորը ես շատ հետաքրքիր ֆիլմ եմ նայել, կոչվում է, կներեք ռուսերեն պիտի ասեմ, որովհետև հայերեն չեք կարող գտնել այդ ֆիլմը, դեռ չկա հայերեն տարբերակները, կոչվում է Լավուշկա Վրեմենի։ Շատ յուրահատուկ ֆիլմ է, մի պրոֆեսորի մասին է, ով իր ծնողներին է կորցրել փոքր տարիքում, ինքը հնյագետ, հնյաբան, այդպեսի։ Շատ լավ։ Մարդ է ու գնում է, որ տվյալ Պիշարան ոնց է հայերեն։ Քարանձավ։ Հա, ուրեմն այս պրոֆեսորի ծնողները կորում են 70-ական թվականներին քարանձավում։ Այսինքն այդ քարանձավում ժամանակը ուրիշ կերպ է աշխատում։ Ու ժամանակի լավուշկան Թակարդ։ իր ծնողները այդ ժամանակի թակարդի մեջ են հայտնվել ու ինքն էլ է գնում ման գալու ծնողներին գտնելու, որոնման աշխատանքներ է իրականացում եւ աշակերտները նույնպես գնում են այդ պրոֆեսորի հետևից, որ տեսնեն ուր է իրենց պրոֆեսորը։ Բավականին հետաքրքիր ֆիլմ է։ Լավուշկա, անպայման նշեք։ Լավուշկա Վրեմենի։ Ժամանակի թակարդ, ժամանակի թակարդ։ Այս կանաչին ինչքան պետք է կտրատեմ ազիզ ջան։ Ну, լավ լիքը էլի։ Սոխմոխովը։ Հիմա քերած պանիրը ավելացնում ենք խորը տարայի մեջ։ Հետո ավելացնելու ենք կտրատված կանաչին ու շերտ արդեն տապակի մեջ լցնենք։ Այո։ Շատ համեղ է ստացվում։ Իսկ կարելի է մի հատ հաստամ Էլեն ջան։ Իհարկե։ Իսկ սուրճ երբ ենք խմելու։ Իմիջիալոց սուրճի հետ համովություններ եմ ես բերել, ես էլ եմ անհամբեր սպասում։ Մի հատ սա անենք։ Ես չեմ դիմանում էլի, դու պատկերացնի, ես օրը 10, մենք 10-12 բաժակ սուրճ ենք խմում։ Իմ բլոգում կա, կարող ես դիտել։ Իմիջիալոց եթե չեք հետևում Ալինային Instagram-ով, նախ ասեմ, որ շատ մեծ բան եք բաց թողել։ Թողումը նշում ենք ներքևում Ալինա Մարտիրոսյանի էջը, մտեք ու կտեսնեք Ալինայի հետաքրքիր ռիլերը, ամեն ինչի մասին, մի բանի մասին չի։ Գիտեք, հա, ամեն ինչի մասին է, գիտեք ինչ եմ նորը հիշել, սենց նստել եմ մտածում եմ, ասում եմ 90-ականներին, ուրեմն երբ փոքր էինք, մենք բոլորս իջնում ենք բակ խաղալու, երեխեքը ոնց են խաղում։ Ես մի բան չէի կարողանում հասկանալ, քանի որ մի քիչ ռուսերենը ուրիշ էր մեր, ռուսերենով էինք ավելի շատ շփվում, ու բակի երեխաները հա, ռուսախոսնի էինք ու շատերը չգիտեին ռուսերեն։ Հիմա իջել եմ, սենց իմ համար ուզում եմ ռեզին թռնենք բան, այն ժամանակվա խաղերին, բանը, սենց խաղում եմ, պերվա, ստարո, ասում եմ, երեխեք ստարո, լուրջ եմ ասում, պերվա, ստարո, ասում եմ, ստարոն ինչ է։
Մջիկի տես, Տարեցին, որ ասում էին այդ ամենա ամոթներ, էլի պիտի տրեցի չասեիր, ուրեմն դու կամ գնում ես խաղալու, ասում ես շուտ եմ ասել խաղաց, չէ, շուտ եմ ասել գալաց հողը չի խաղում, ասում եմ բայց ինչի ես նոր եմ եկել, ինչի ես մեղքում եմ, շատ տարօրինակ մանրացել եք շատ տարօրինակ։ Զանգվածի վրա ավելացնում ենք 2-3 ճաշի գթալ ալյուր, որպեսզի ստանանք շատ թույլ խմոր։ Ես մինչև երեկո սենց պիտի այս պրոսեսը անեմ, հա, ոնց հասկացա։ Բողոքում է, ժողովուրդ, բողոքում է։ Լավն է։ Հիմա ասեմ, որ ավելացնում ենք 1-2 ճաշի գթալ ձիթայուղ կամ արևածաղկի հետ կապ չունի։ Էլեն, ես հարցեր ունեմ քեզ շատ հետաքրքիր։ Օй, լավ է, որ միակ մարդն է, որ ինքն ինձ հարցեր տալիս, լսում եմ Ալինեն։ Դու որևէ բան պատրաստելուց երգում ես, հեչ։ Այո, ասեմ ավելին իմ YouTube-յան հարթակում ես երգում եմ։ Հա, 12 թե 13 թվականին։ Բայց իմ երգը այ Աստվածին, որ թվին եմ ես ձայնագրվել։ Կա քո YouTube-յան։ Այո, իմ YouTube-յան ալիքում կա, երգը գրել է Հասմիկ Կարապետյանը։ Հավաքել է երգը Հայկոն, լուսահոգի։ Երգը կոչվում է Սոն, երազ։ Բայց ես շոտ եմ ուզում լսեմ այդ երգը։ Ես կարող Մեր եմ վիդեոգրաֆին խնդրենք այսքան մասը, մի հատ այդ երգից հատված խնդրում եմ վիդեոգրաֆ ջան։ Это может быть сон, но я верю, что он мне подарит любовь, и вспомнишь ты. Это может быть сон, но я верю, что он мне подарит тебя, вернешься ты. Ալինան առաջարկում է, որ պատրաստելիս պետք է երգ երգել, այդպես ավելի համեղ է ստացվում ուտեստը, քանի որ մեր տատերն են այդպես պատրաստել։ Իմ երկու տատիկները իմիջիայլոց մեկը սասունցի էր, մյուսը մշեցի։ Հա, երկուսն էլ պատրաստելուց երգում էին, չգիտեմ, այնքան սիրուն էր այդ երգերը։ Օրինակ մորական տատս միշտ երգում էր բանը, մի հատ հին երգ կա, ես լրիվ չեմ հիշում, էլի, սենց քթի տակ, սենց գործում, ծարավեմ ջուր, Հիշողությունները շատ մեծ դեր ունեն մեր կյանքում եւ լավ։ Մի մոտ միշտ լավն է, չգիտեմ։ Ես ուզում եմ, ես իմ տատիկին հիշելուց, իմ պապիկին հիշելուց, հա, այդ որ երգում էր, այդ սասնաձուր, իսկ պապս ինձ դնում էր, սենց պարկացնում էր իր ոտքերի վրա, սենց ճոճորելով սարի աղջիկներ երգում, ոնց եմ սիրում ես այդ երգը։ Հիշում ես այդ երգը գիտես։ Հա, բայց ամբողջովին անգիր չեմ կարող այդ երգել։ Ինչի՞ չես կարող փորձի ապա։ Դե այլ դու սկսի, ես ընթացքում։ Եղնիկ եմ նետը կրսկիս, դել է յամալ։ Ինձ էլ հուզեցիր շատ։ Ժողովուրդ, դլեյաման երգը լսելուց ես չեմ կարող չհուզվել, ես հասկացել եմ, որ դա մեր գենն է։ Այ որ դու ուզում ես հասկանալ դու հայ ես թե ոչ գենով, եւ դու քո պապերի երգերը լսում ես, դու չես կարող չհուզվել, դու չես կարող լսել նենց, ոնց որ կարող է լսի, ընդունենք որ ազգը ասեմ, ֆրանսիացին, իսպանացին, ամերիկացին, նա կարող ասեն սիրուն հավեսով լսի, բայց ինքը ամբողջ մարմնով չի փշակավելու, ինքը այդ գենը կարող չի, հասկանում ես։ Ալինան մի փոքր մեզ հուզեց, բոլորս ընկանք մեր հիշողության գիրկը, մեր տատիկների, պապիկներին, մեր մանկությանը ու ձեռի հետ էլ բզում է կոֆեն, երբ են կոֆե խմելու։ Ես դուրս չեմ դիմանում։ Հիմա հավաքում եմ սա, շերտ առ շերտ, ուղարկում ենք ջեռոց ու վայելելու ենք մեր սուրճը։ Ես ազատ եմ։ Դու ազատ ես, ես էլ չեմ խոսի։ Մենք հիմա վիդեո տարբերակով կցուցադրենք շերտ առ շերտ ինչպես եմ հավաքելու մեր ջեռոծուկը եւ արդեն կհանդիպենք սուրճի սեղանի ներքո։
Ալինա ջան, Պեչոկից համեղ թխվածքաբլիթներ եմ բերել։ Ես գիտեի եւ հիշում էի, որ դու սիրում ես, երբ որ մեջը պնդու պոպոկ ոչինչ չի լինում։ Քեզ համար բերել եմ այս ամբողջովին դասական համեղ Պեչոկի թխվածքաբլիթները, կարող ես փորձել։ Սա էլ ամուսնուդ համար ծիրանի միջուկով շատ համեղ տարբերակ է միջայլոց։ Ես իմ հաջորդ գործընկերոջ հետ եմ ուզում քեզ ծանոթացնել, համ էլ այնտեղ նկատել եմ, որ դու օգտագործում ես Դինայի մեղրերը։ Ես ծանոթ եմ նրան։ Այո, անարատ մեղրեր են։ Նաև փաթեթավորումն է շատ հետաքրքիր եւ հարմար։ Կարելի է առավոտյան նախաճաշի համար այսպիսի մեկ գթալիք վերցնել կամ եթե տանը չես հասցնում, կարելի է պայուսակի մեջ գցել եւ օրվա ընթացքում էներգիայով լցվել։ Բայց խորհուրդ է տրվում բժշկի հետ խորհրդակցել, եթե ունեք շաքարային դիաբետ, չարաշահել եւ օգտագործել չի թույլ։ Կամ եթե ալերգիկ է մեղրից, որովհետև ես գիտեմ, որ շատ մարդիկ կան, ովքեր ալերգիկ են։ Այո, պետք է խորհրդակցել բժշկի հետ։ Զգուշ։ Զգուշ կամած։ Այո, համելի։ Զգուշ, դուր։ Գործից չեք հասկանում։ Էս ինչ բան է։ Բասը քեզ չվա։ Այ, հիմա դու ասա զգուշ կամած։ Կամած։ Էս ինչ շեդևրիոն է։ Էս ինչ սիրուն է։ Բրավո Էլենին, բրավո։ Ամհական մոտ է, տեսնենք համը ոնց է։ Այս ներսում որ թաց է, չվախենաք, դա պանիրն է հալված, ինքը եփված է։ Շատ համով է, բայց ես քանի որ շատ աղագեր եմ, իմ համար ինքը աղագ քիչ է։ Ոչ շատ համով, հա, ես սարսափելի աղագեր եմ։ Իմ համար իդեալական է։ Ես ասում եմ այս Համով թեյով։ Ինքը թեյ չի սիրում։ Հեյ, թեյը ինչ տակ իմ մոտ։ Բոլոր համով մնա։ Սուրճ, միայն սուրճ։ Հեյ։ Շատ համով է շատ։ Դե, Էլեն, մի երկու բան ասա իմ հետևորդներին, ինչ կուզես իմ հետևորդներին։ Քո հետևորդներին կասեմ, որ իրանք շատ ճիշտ են արել, որ քեզ հետևում են, քանի որ քո էջից շատ սովորելու բան կա։ Դա մեկ, երկրորդը ուզում եմ ասեմ, այն մարդիկ, ովքեր չեն հետևում քո էջին, դուք շատ բան եք բաց թողել, հենց հիմա լրացրեք, որովհետև ես Ալինային ճանաչել եմ հենց նու մոտիկից ճանաչել եմ հենց բլոգի շնորհիվ։ Ինքը իմ համար շատ խորը մարդ է, ումից ամեն վարքյան սովորելու բան ունես, իսկապես եմ ասում։ Շնորհակալ եմ, որ թույլ տվեցիր քեզ ճանաչել։ Ուրախ եմ։ Դու էլ ես շատ խորը մարդ ու ես ինչի եմ քեզ շատ սիրում, որովհետև դու միշտ սիրում ես ուսումնասիրել աշխարհը, դու միշտ սիրում ես սովորել, այսինքն քո մոտ IQ-ն բարձր աստիճանի վրա է։ Ես դրա համար քեզ շատ եմ սիրում։ Ո, խափնեցյոտ։